Բարև ձեզ, երեի բարեկամներ, դուք դիտում եք ամեկ լուսի պրոսկրիպտում հաղորդաշարը և այսօր իմ զրուցակիցն է ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Ջանգիրյանը, պարոն Ջանգիրյան, շնորհակալություն։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Մենք խոսելու ենք նախագահի վերջի կարգադրության մասին, որը ստեղծելու է միասնական քնչական մարմին, բայց մինչ այդ այսպես ընդհանուր հայեցակարգային հարց, արդյոք դատաիրավական բարեփոխումները պետք է սկսել նախաքննությունից եւ ոչ թե դատարանից, որովհետեւ դատավորն է վերջին դարպասապահը, որին գոլ են խփում, չէ՞։ Ճիշտն ասած, դատաիրական բարեփոխումների գործընթացը ինքը այսպես ամբողջական process է։ Կարելի է սկսել նախաքննությունից, կարելի է սկսել դատարաններից, կարելի է սկսել ոստիկանությունից, դատախազությունից, բայց պետք է բոլոր քայլերն անել։ Խնդիրն հետևյալն է։ Միաժամանակ։ Ինչ որ քայլեր պետք է միաժամանակ արվեն, ինչ որ քայլեր ժամանակային պետք է նախորդեն, հաջորդեն իրար, բայց խնդիրն հետևյալն է, եթե որևէ հայեցակարգ հիմք ենք ընդունում եւ շարժվում ենք այդ հայեցակարգով, չի կարելի այդ հայեցակարգից վերցնել մի էլեմենտ, իրականացնել, հետո մեկ այլ հայեցակարգից վերցնել այլ էլեմենտ, իրականացնել եւ ասել մենք բարեփոխում արեցինք, որովհետեւ բարեփոխումը ինքը համակարգային բնույթ պետք է կրի, պետք է առնչվի բոլոր իրավապահ մարմիններին, պետք է դատական համակարգին առնչվի, արդարադատության աջակցող կառույցներին ու մարմիններին պետք է առնչվի։ Սա է խնդիրը։ Հիմա այստեղ մեծ մեղք չեմ տեսնում, այսպես ասեմ, եթե սկսել են նախաքննության մարմնից, որտեղ դա նաև ժամանակ է պահանջում, օրենսդրական բազա պետք է պատրաստվի, ենթաօրենսդրական, նաև ռեսուրսային խնդիրներ պետք է լուծվեն մինչև այդ մարմնի ստեղծումը եւ այլն։ Բայց կարևորը էլի նաև որ կատարվեն բոլոր անհրաժեշտ քայլերը։ Մինիմում անհրաժեշտ բոլոր քայլերը, որից հետո կարողանանք ասել ինչ որ բան է փոխվել։ Ահա ձեր գրքույկն է, հա, որը ՀԱԿ-ի սահմաններում, հա, ՀԱԿ-ի մետաիրավական հանձնաժողովների շրջանակներում եք դուք գրել եւ խոսքը հայեցակարգ ծրագրի մասին է, դատաիրավական բարեփոխումների։ Եվ եթե ցանկը նայենք, տեսեք, դուք սկզբից ասում եք ճգնաժամը, չգիտեմ, անհրաժեշտությունը եւ քայլերը, այսինքն գնահատական եք տալիս ներկա իրավիճակին։ Եվ այնուհետեւ միանգամից անցնում եք արդարադատության խորհրդին։ Իհարկե, հիմնականը դատական համակարգի բարեփոխման խնդիրն է։ Այսօրվա մեր դատարանը ըստ էության որոշակի այսպես քայլեր կատարելով դեպի մրցակցային վարույթ, մրցակցային դատարան մնացել է դեռևս սովետական այսպես շրջանից ժառանգված որպես մեղադրական դատարան։ Մեր դատարանում կողմերը, մեղադրանքի կողմը, պաշտպանության կողմը հավասար չեն, ինչքան էլ մենք օրենսգրքերում նրանց հավասար իրավունքներ վերապահենք։ Հենց դրա համար այդ հայեցակարգում ես ամեն ինչ փորձել եմ սկսել դատարանից։ Մեր դատանը պետք է դառնա լիարժեք մրցակցային դատարան, այսինքն կոպիտ ասած ինքը դիտորդ պետք է լինի, արբիտր պետք է լինի կողմերի վեճի ժամանակ, մեղադրանքի կողմի, պաշտպանական կողմի, ինքը չպետք է անցնի որևէ մի կողմի այսպես պաշտպանության դիրքեր։ Ցավոք, մեծամասամբ այսօր մեր դատանը հենց առաջի կամ հենց առաջի փուլից անցնում է մեղադրանքի կողմը, եւ այստեղ ստացվում է, որ պաշտպանական կողմը պայքարում է ոչ միայն մեղադրանքի կողմի, այլ նաեւ դատարանի դեմ։ Իրենք դառնում են երկուսը, դու մնում ես մենակ, պետական լծակները, իշխանության նաեւ օրենսդրական հնարավորությունները իրենց ձեռքում են, դու թույլ ես, եւ դրա համար մենք բարեփոխում պետք է սկսենք դատարանից։ Գիտեք ինչու է այդպես, այդպես է բացատրում դա Փաստաբանների պալատի նոր նախագահ Արա Զոհրաբյան, ասում է, դատավորը պետական պաշտոնյա է, դատախազը պետական պաշտոնյա է, քննիչները պետական պաշտոնյա են, իսկ Փաստաբանը պարզապես մասնավոր անձ է։ Չէ, ես այդ պետական պաշտոնյա են, պաշտոնյա չեն, գուցե դա էլ ինչ-որ դեր խաղում է, բայց խնդիրը դրանում չէ։ Ասենք անգլոսաքսոնական մաքուր մրցակցային դատանում էլի դատախազը պետական պաշտոնյա է, դատավորը էլի պետական պաշտոնյա է, բայց այնտեղ գործը շահում է ուժեղ կողմը, մասնագիտորեն ուժեղ կողմը եւ արդարացի կողմը, ճիշտ կողմը, իրավաբանորեն գրագետ կողմը։ Սա է խնդիրը, բայց մենք այսօր արդարադատություն ունենք, որտեղ դատարանը ինքը մեղադրական ֆունկցիա է իրականացնում։
Ճիշտ է, գրված չէ, որ նա մեղադրական ֆոն, բայց տրադիցիա այդպես է եկել, մենք դա պետք է կոտրենք։ Արդարադատության խորհրդի վերափոխում, ինչպես։ Արդարադատության խորհուրդը, գիտեք, ինքը, այսպես ասենք, երկու ֆունկցիայով է հանդես գալիս։ Մի կարևոր լիազորություն այդ խորհրդի, դա դատավորների ցուցակների եւ այլնի նախապատրաստումն է, տեխնացուների ցուցակներ, առաջխաղացում եւ այլն, որը պետք է վերափոխվի, որովհետեւ ընտրությունը դատավորների տեխնացուների պետք է շատ հստակ, թափանցիկ, անկաշար, ճիշտ լինի, որովհետև ամեն ինչ գալիս է սկզբից։ Երկրորդ ֆունկցիան արդարադատության խորհրդի, դա ինքը դատավորների դատարանն է։ Այ տույժեր բաներ, հա, այդ տույժեր, հետքանչ, կարգապահական վարույթ եւ այլը։ Եվ ինքը հանդես է գալիս որպես դատարան։ Այն մեր հայեցակարգում մենք բավական հետաքրքիր առաջարկություններ ենք արել, որ որպես դատարան հանդես գալու ժամանակ ինքը այնտեղ, այսպես ասած, մինի դատավարություն է իրականացնում։ Այնտեղ էլ պետք է կարծիքների բախում լինի, կողմերը մրցեն, համոզեն, որ այս դատավորը ճիշտ է կամ սխալ է։ Ցավոք մեզ մոտ այդպես չի։ Առավելևս մեր ներկա դատական օրենսգրքի հիման վրա ձևավորված այս արդարադատության խորհուրդը, ըստ էության, այսօր վճռաբեկ դատարանի նախագահի ձեռքին, այսպես, լծակ է ճնշելու որևէ ինքնուրույնություն դրսևորած դատավորի։ Որևէ, այսպես, չգիտեմ, շատ թե քիչ ինքնուրույնություն դրսևորած դատավորի կարգի իրավիրելու, շարք կանգնացնելու, այսպիսի լծակ է դարձել։ Պատճառներից մեկն այն է, որ այնինչ նա պետք է լիներ այս դատավորների անկախության երաշխավորը։ Այս սահմանադրության ինքը այնպիսի ֆունկցիա ունի, որ պետք է երաշխավորեր դատավորի անկախությունը անհարկի միջամտությունից, անհարկի ներգործությունից, ինքը նաև պիտի պաշտպաներ այդ իր կարգապահական վարույթ հարուցելու լիազորությամբ, տույժ տալու, համաձայնություն տալու դատավորին, քրեական մեղադրանք ներկայացնելու, խափան, այդ չանելով, այս լիազորությունները չիրականացնելով կամ մերժելով, համապատասխան միջնորդությունները ինքը պետք է ապահովեր այդ դատավորի անկախությունը։ Ո՞վ է նշանակում արդարադատության խորհուրդը։ Արդյոք դա նախագահի միջամտությունը ստեղ կարող է մեծ լինել ընդհանրապես։ Հիմա մեծամասամբ 9 դատավոր է, ընտրվում է որոշակի պրոցեդուրայով, դատավորների ընդհանուր ժողով եւ այլը, եւ 4 իրավաբան գիտնական են, որից 2-ին նշանակում են նախագահը, 2-ին նշանակում է ազգային ժողովը, բայց այս 4 գիտնականը այդ կոպիտ ասեմ, այդ մտնոլոր չեն կարող փոխել, որովհետև այդ 9 դատավորը ըստ էության այսպես համքարություն է ընդհանուր շահերով, եւ ինչպես ասացի, ցավոք այսօրվա պրակտիկան նա է, որ այդ խորհուրդը անկախության երաշխավոր լինելու փոխարեն դարձել է ճշմարտ գործիք։ Այ շատ ակտուալ է հիմա, ոստիկանության մասին շատ է խոսվում, ոստիկանությունը շատ է մեղադրվում, դուք որքան հասկանում եմ, առաջարկում եք թեթևացնել նրա ֆունկցիաները, հա, կառուցվածքի եւ լիազորությունների վերանայում, ինչու՞։ Գիտեք, ես կարծում եմ, որ սովետական տարիներից այսպես ոստիկանությունը կամ ներքին գործերի նախարարությունը կամ սովետական միլիցիան ոշտված է եղել այնպիսի ֆունկցիաներով, որոնք նրա համար խորթ են։ Ну, եթե խորթ են, ապա ոչ հարկի ծանրաբեռնում են այդ մարմինը։ Դրա համար ոստիկանություն ասելով, դա մենք պետք է հասկանանք մի միայն քրեական ոստիկանություն։ Հանցագործությունների դեմ պայքարի այդ կառույցը։ Բացահայտել, հայտնաբերել եւ այլն։ Մեր ոստիկանությունը, ես կարծում եմ, կարելի է շատ ֆունկցիաներ հանգիստ տալ մունիցիպալ կամ, չգիտեմ, այսպես համայնքային ոստիկանության, ինչպես աշխարհի շատ երկրներով, միտեղ դա կոչվում է շերիֆի ծառայություն, միտեղ կոչվում է այլ անունով, բայց ասենք համայնքները ունեն իրենց հասարակական կարգի պահպանության կառույցները։ Հիմա այստեղ էլ ասենք Երևանը քաղաքը մեծ համայնք է, այսօր նաև սահմանադրությամբ է համայնք, եւ ասենք հասարակական կարգի պահպանությունը Երևան քաղաքում բացարձակ, ասենք, ոստիկանության ֆունկցիա չեմ դիտել։ Ասենք ակտիվիստները ինչ որ բանի դեմ պայքարում են։ Պայքարում են, ցույց են անում, դա ոստիկանության կարգի պահպանությունն է։ Ոչ, երբ որ կկատարվի հանցագործություն, այդ ժամանակ նոր ոստիկանությունը կամ միջամտի։
Իմա հասարակական կարգի պահպանությունը նույնը կարելի ասել, թե ասենք պետ ավտոտեսչությանը կամ ինչպես է հիմա կոչվում։ Այդ ծառայությանը ճանապարհային ոստիկանության նույնը կարող է վերաբերել, ենթադրենք այդ պրոֆիլակտիկ ծառայությանը։ Դա ոստիկանության ինչ։ Դուք առաջարկում եք նաև պարտպրտ սեղանը օբիրը նույնպես հեռացնել։ Դե դա էլ ըստեյության ոստիկանության խնդիր։ Իսկ եթե այնտեղ հանցագործներ են ուզում գրանցվեն անձնագիր ստանալ։ Չէ, դա արդեն այլ բան է։ Ես ասացի, հենց որ հանցագործություն կլինի, այ դա արդեն ոստիկանության ֆունկցիան է։ Աշխարհը այդ ճանապարհով է գնացել։ Մենք պիտի ընդմիջենք այս խոսակցությունը եւ հերոստատողների հարցերին ես անդրադառնանք, այս ինտերմեդիայից հետո մենք կվերադառնանք բուն խոսակցությանը։ Ձեր կարծիքը Գևորգ Կոստանյանը հակդատախազ նշանակելու մասին։ Հակից որոշ պատգամավորներ արդեն հայտնել են, որ նա ավելի լավն է, քան Աղվան Հովսեփյանը։ Արդյոք գիտեք, ես ձեռը պահ կմնամ Գևորգ Կոստանյանի վերաբերյալ կարծիք հայտնել, որովհետեւ ձեզ հայտնի է ինքը այսօր դեռ զինվորական դատախազ է, եւ քանի որ ես էլ երկար տարիներ աշխատել եմ զինվորական դատախազ, կարծում եմ ինչ որ էթիկայի կանոններից ելնելով ես ձեռնպակ կմնամ որևէ մեկնաբանություն տալ այդ կապակցությանը։ Ձեր կարծիքը մաքսային միության մեր հնարավոր անդամակցության վերաբերյալ։ Գիտեք, ես այս հարցին փորձեմ այլ կերպ պատասխանել։ Անվտանգության բաղադրիչը ցանկացած պետության համար, անվտանգության բաղադրիչը միշտ գերակայում է այլ բաղադրիչների նկատմամբ պետության արտաքին, ներքին, տնտեսական, քաղաքական ոլորտում։ Այ ես ասած պատասխանում եմ։ Հասկանալ եմ։ Այսպիսի մի հարց։ Դուք պատրաստում եք ստեղծել ձեր կուսակցությունը։ Ինչ կուսակցություն։ Ես Հայ ազգային կոնգրես կուսակցության կազմում եմ, մեջ եմ։ Այլ ինչ կուսակցություն, հողորը մի կուսակցություն չեք ստեղծելու։ Երբեք չեք պատմել, լրիվ ուրիշ քնարական թեմա է, ինչպես էին ձեզ վերաբերվում բանտում, պայմանները դաժան էին, ձեր խցում քանի հոգի կար, արդյոք այնտեղ հետևում էիք։ Դե ես չեմ կարծում, թե դա այդպես հրապարակային քննարկման թեմա է, և որևէ հաճելի բան կա այդ պատմությունների մեջ։ Դրա համար էլ ձեռնպայ եմ մնում և չեմ պատմում։ Այ ձեր բարեփոխումներով իդեպ բանտերի մասին։ Այո։ Չկա պատժիչ համակարգի բարեփոխման վերաբերյալ որևէ։ Դա գիտեք ինչ կա, եթե դուք ուրشادիր նայեցիք, իսկ ես վստահ եմ դուք նայեցիք այդ բովանդակությունը, տասնյակ ինստիտուտների հարց է քննարկված, և վերջաբանում ես նշել եմ, որ ես չեմ հավակնել այս հայեցակարգով բոլոր խնդիրներին անդրադառնալ, որ այդ քրեակատարողական համակարգը պետք է բարեփոխվի, նույնպես, չէ՞։ Անհրաժեշտ է դա, անխոս պետք է բարեփոխվի, որ այնտեղ պայմանները պետք է պահելու ավելի մարդկային լինեն, սնունդը ավելի լավը պետք է լինի, բուժօգնությունը ավելի հասանելի լինի, եւ այլը, դա անվիճելի խնդիր է, եւ ուղղակի ես չէի կարող մի հայեցակարգի մեջ անդրադառնալ մի քանի տասնյակ այսպես խնդիրների։ Վերջին տենց անձնական հարց է։ Չեք փոշմանել, որ հիմա դատախազության համակարգում չեք։ Ասեմ, միանգամից չեմ փոշմանել, որովհետև այն դատախազությունը, որը 2008 թվականի նախորյակին կեղծ մեղադրանքներ էր այսպես մոգոնում ընդդիմադիր անձանց վրա, առավել ևս մարտի 1-ի ուրեմն գործերով այդպիսի խայտառակ որոշումներ կայացրեց, մարդկանց տասնյակներով հարյուրավոր մարդկանց անհիմն ձերբակալեց, կալանեց, հետագայում էլ դատի տվեց, մենք 83 մեղադրական դատավճիռ ունենք, իհարկե չեմ փոշմանում։ Դառնալով կրկին նախագահի հրամանագին, ուրեմն միասնական ներերեցությունը, կարգադրությունը, միասնական քննական այդ մարմինը ստեղծվում է պաշտպանության նախարարության, ոստիկանության, պետական եկամուտների կոմիտների կառույցներում գործող քնչական մարմինների հենքի վրա։ Այո։ Իսկ որտեղ է ԱԱՑ քնչական մարմինները եւ որտեղ է հատուկ քնչական ծառայությունը։ Այո, այդ կարգադրությանը ծանոթանալիս այդպիսի ընդհանրություն կարելի անել, որ քանի որ այդ հանձնաժողովի մեջ ընդգրկված չեն ձեր նշած ՀԿՑ-ի եւ ազգային անվտանգության ծառայության քնչական մարմնի ներկայացուցիչները, կարելի ընդհանրել, որ այս միասնական մարմինը միասնականացնում է ոչ բոլոր նախաքրնական մարմիններին, այդ կապակցությամբ էլ ինչքան որ դրական է այս քայլը, այնուամենայնիվ այն թերի եմ համարում, որովհետև
նախաքննություն ինքը միասնական խնդիրներ է լուծում եւ նախաքննության մարմինները չեն կարող տարանջատված լինել։ Ինչն է ընդհանրապես այս քննչական մարմինների միավորման, այսպես ասենք, իմաստը։ Իմաստը կամ բացատրությունը։ Սա հիմնական իմաստը նա է, որ քննիչին, քննչական կառույցին մենք անում ենք օպերատիվ հետախուզական եւ ուժային հզոր լծակներ ունեցող կառույցի ենթակայություններից։ Սա է հարկային մաքսային ոստիկանություն, պաշտպանություն, սրանց կառույցներից հանում ենք։ Հիմա ինչու հանել 3-ին եւ ոչ թե 5-ին, ես դա դժվարանում եմ բացատրել, որովհետեւ հանելով նրանց այդ ենթակայություններից մենք մեծացնում ենք նրա ինքնուրույնությունը եւ այդ ամբողջ կառույցը բերում ենք դատախազական հսկողության լիարժեք դաշտ կամ լիարժեք դատախազական հսկողության դաշտ, հանելով նրա ծառայական ենթակայությունը։ Հիմա ես չեմ կարող բացատրել, թե ինչու այդ երկուս, կարող եմ ենթադրություններ անել, որ նա անվտանգության, այսպես խնդիրների հետ զբաղվող է, սա էլ սուբյեկտներով պայմանավորված պաշտոնատար անձինք, իրավապահ մարմիններ, աշխատակիցներ, հատուկ քնչական ծառայություն է, բայց դրանք կարող էին լինել այս միասնական քնչական ծառայության մեջ մասնագիտացված կառույցներ, ինչ որ ինչպես որ պետք է լինի, ասենք, պաշտպանության ոլորտում, զինվորական հանցագործությունների գործով զբաղվող կառույց, պետք է լինի հարկային մաքսային գործերով զբաղվող կառույց, պետք է լինի այլ կառույցներ, կոռուպցիայի դեմ պայքարի, չգիտեմ։ Ուզում եմ ասեմ, այդ մասնագիտացումը եւս ենթադրում է եւ միավորման որևէ խնդիր սկզբունքային չեմ տեսնում։ Այսինքն չեք կարծում, որ շիլաշփոթ կստեղծվի եւ պեկի, ուրեմն, քննիչը կզբաղվի, չգիտեմ, չէ, չեմ կարծում, որովհետեւ ըստայության մասնագիտական այն փորձը, որ այդ քնչական ապարատները ձեռք են բերել այդ գերատեսչությունների ներքո այսօր, ծառայելով կամ աշխատելով այդ գերատեսչությունների կազմում, պետք է օգտագործվի։ Ես դա չեմ ասում անհատի մակարդակով, բայց այդ փորձը պետք է օգտագործվի եւ այդ հմտությունները, որ նրանք ունեն, ենթադրենք, մաքսային գործերի քննության ոլորտում, հարկային կամ պաշտպանության ոլորտում ձեռք բերած փորձը անպայմանորեն պետք է ներդրվի նոր միասնական ստեղծվելիք այդ կառույցի աշխատանքով։ Նույն կադրերի հարցը, այ ոստիկանությունից քննիչը գալիս է այս միասնական կառույց, արդյոք նա չի պահպանում այն կապերը, որը նա ուներ ոստիկանությունում եւ հետեւաբար շարունակում է գերատեսչության ճնշման տակ մնալ։ Չէ, կապերը, եթե նա ծառայական կախման մեջ չէ, իր ուսադիրներով, իր աշխատավարձով, չգիտեմ, առաջ խաղացմամբ եւ այլ, այդ կապերը անձնական կապեր են, Հայաստանը փոքր երկիր է, բոլորն էլ այդ անձնական կապերով ինչ որ մարդկանց հետ, ինչ որ գերատեսչություններ հետ կապված են։ Այստեղ հիմնականը նա է, որ նա ենթակայությունից, այ ասենք ոստիկանության կամ հարկային մաքսային կամ պաշտպանության նախարարության, չէ՞ որ նա իր տրանսպորտով, բենզինով, վառելիքով, չգիտեմ, գրիչով, թղթով, ուսադիրներով, կոչումով, աշխատավարձով, արձակուրդայինով, հավելավճարով, ամեն ինչով կախված է։ Եվ այստեղ դատախազական հսկողությունը շատ դեպքերում այ կախված թե ինչպիսի ուժային կառույց է, ինչքան է հզոր նրա ղեկավարը, այս հսկող դատախազների, այսպես, միջամտությունը կամ հսկողությունը շատ դեպքերում ֆորմալ բնույթ է կրում, ֆորմալ։ Հենց սա է ամբողջ այս միասնական քնչական մարմնի ստեղծման հիմնական իմաստը, որ բերեն լիարժեք դատախազական հսկողության դաշտ, օրինական դատախազական հսկողության, էլ ես չեմ խոսում, ասենք, կերպ մեղադրանքներ մոգոնող դատախազի մասին եւ այլն։ Այն քննիչը, որը այդ միասնական կառույցում է, երբ որ կատարում է նախաքննությունը, արդյոք նա ստիպված չի լինի դիմել նորից ոստիկանությանը, որպեսզի նույն բենզինը, նույն աշխատավարձը, նույն բանը ծախսվի իր քննությանը։ Այ դա շատ կարևոր հարց է, որը ցավոք էս կարգադրության մեջ արծարծված չէ, բայց ես ենթադրում եմ, որ եթե միասնական, թեկուզ մասնակի միասնական այս քնչական կառույցը, եթե սկսեց աշխատել, շատ կարճ ժամանակ անց ծագելու է այս նույն կառույցին օպերատիվ հետախուզական լիազորություններով ուշտված մարմին տրամադրելու հարցը։ Որտեղ այո, այսօր ոստիկանությունը կատարելով ոստիկանության քննիչի, ասենք, հանձնարարությունը, նա կատարում է իր մարմնի աշխատանքը, հարկայինի օպերատիվ ծառայությունը կատարելով հարկայինի կամ մաքսայինի
քննիչի օպերատիվ գործողություններ ձեռնարկելու եւ այլ միջոցառումներ իրականացնելու հանձնարարականը կատարում է իր պաշտպանությունը իր։ Բայց օրինակ այսօր այդ իմ ասած խնդիրը ծառացած է հատուկ քննչական ծառայության առաջ։ Որտեւ եթե դրանք մի ասենք գործ է քննվում անվտանգության որևէ աշխատակցի թեկուզ նախկին կամ ոստիկանության որևէ աշխատակցի վերաբերյալ։ Հիմա ո՞ւմ է պետք տանես քննիչները հատուկ քննչական ծառայության այդ հանձնարարականը։ Սա շատ լուրջ խնդիր է։ Նախ ինֆորմացիայի արտահոսքի վտանգ կա, երկրորդ այդ հանձնարարականների իմիտացիա կատարելու վտանգ կա եւ իրականում չիրականացնել։ Լուծումը որն է, այսինքն ունենալ օպերատիվ հետախուզական ծառայություն։ Ես կարծում եմ, եթե մենք գնացինք այդ քայլին եւ ստեղծեցինք միասնական քննչական մարմին, պարտադրված ենք լինելու ստեղծել այդ մարմնին կից, մարմնի ներսում օպերատիվ հետախուզական միջոցառումների իրականացման ոշտված հատուկ ծառայություն։ Եվ այսպիսի մի հարց, որևէ երկիր կա, չգիտեմ, ԱՊՀ-ում կամ աշխարհում, որը ունի այդ միասնական։ Հա, շատ կա, հիմա այս Ռուսաստանի Դաշնությունում այդպիսի ծառայություն է գործում։ Եվ ինչ էֆեկտիվությամբ է։ Դե, գիտեք ինչ կա, հիմա մեր դատողությունները կարող են հենված լինել այսպես մամուլում կամ ինտերնետում հրապարակվող։ Ես ասում եմ, դա ինքնին լավ գաղափար է, որովհետև քննիչներին նախաքննությունը հանում է այլ գերատեսչությունների ծառայական շահերի ոլորտից եւ վերում է դատախազական հսկողության դաշտ։ Հիմա այստեղ պետք է ավելի գործուն եւ ավելի այսպես ուժեղ դատախազական հսկողություն եւ կարծում եմ արդյունքը դրական կլինի։ Որ փուլում եք դուք պատգամավորները զբաղվելու այդ գործով։ Հա, մենք միայն օրենսդրական նախագծերի քննարկման ժամանակ ենք առնչվելու այս խնդիրների հետ եւ ոչ ներս մի քանի ամիս դեռ կա մինչեւ այդ։ Դե ես կարծում եմ մինչեւ այդ քնչական մարմնի մասին օրենք ընդունվի, քրդատում պետք է փոփոխություններ կատարվի, եթե ավելի վաղ են ցանկանում դա ստեղծել, քան ստե նոր քրդատը ընդունել։ Այդտեղ բավական տեխնիկական խնդիրներ կա, բազայի խնդիր կա, շենքի խնդիր կա, հազար ու մի խնդիրներ կա, այդքան շատ պրիմիտիվ այդ վերակազմավորում, այդպես շատ պրիմիտիվ խնդիր չէ։ Մենք առնչվել ենք դրա հետ, երբ որ 2006-ի վերջում եւ 2007-ին դատախազությունից դուրս բերվեց քննչական ծառայությունը կամ քննչական մարմինը։ Դա բա այն ժամանակ այհենց որ ստեղծվեցին պաշտպանության նախարարությունում քննչական ծառայություն, հարկային մաքսայինում եւ այլը, դա բավական ծանրաբեռված ու տենց աշխատատար գործ է։ Վերջին հարցը կրկին հերոստատիտողի ամնիստիա, այսինքն համաներում կլինի Հայաստանում։ Գիտեք, ես հուշակություններ անել չեմ կարող։ Ամնիստիայի նախաձեռնությունը պետք է գա նախագահից, որոշման նախագիծը ինքը պետք է ներկայացնի ազգային ժողով։ Մենք այսօր ունեցել ենք պետաիրական հարցերի հանձնաժողովի մեր հերթական լիստը, որի ժամանակ որևէ փաստաթուղթ չի քննարկվել։ Պետք է քննարկվի։ Անպայման, դա պետք, եթե ներկայացվում է ազգային ժողով, պետք է քննարկվի այդ պրոֆիլային հանձնաժողովը, դա պետաիրավականն է, քանի որ չի քննարկվել, այդպեսի գիտեմ, լուրեր շրջում են։ Եվ մի բան էլ ասեմ, օրինակ ես գուցե մի քիչ ինձ ճիշտ չհասկանան, բայց 5 տարվա մեջ չի կարելի 3-4 ամնիստիա անել, դա սխալ բան է, չի կարելի։ Շնորհակալություն։ Տեսնեմ, շնորհակալ։ Սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Ջահանգիրյանը, մենք կհանդիպենք 2 շաբթի օրը, տեսնյուն։